Պաշտոնական լիազորությունները չարաշահելու հերթական դեպքը կրկին մեր ուշադրության կենտրոնում է։ Այս անգամ Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության նախկին բնապահպանական պետական տեսչության, Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության հայ-անտառ ՊՈԱԿ աշխատակիցներն են հայտնվել իրավապահների ուշադրության կենտրոնում։ Կաշառք ստանալու, կաշառք տալու, մի շարք անձանց կողմից ապօրինի ծառահատում կատարելու դեպքի արդիվ։ Հարուցված քրեական գործի հետագա նախաքննության կատարումը հանձնարարվել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի ՀԿԳ քննության գլխավոր վարչությանը։ Նախաքննությամբ բացահայտվել են մի շարք ուշագրավ մանրամասներ։ Շատերը գիտեն այս մասին, բայց արժե եւս մեկ անգամ նշել, որ ապօրինի հատված յուրաքանչյուր ծառ էկոլոգիական տեսանկյունից մեծ սպառնալիք է յուրաքանչյուրիս համար։ Ուստի իրավապահ մարմինները փորձում են անպատիժ չթողնել այն քաղաքացիներին, որոնց գործողությունների կամ անգործության հետևանքով ապօրինի ծառ է հատվել։ Ստուգումներ իրականացվել են եւ շարունակելու են իրականացվել։ Այս անգամ ստուգումներ են իրականացվել հայ-անտառ ՊՈԱԿ Սյունիքի մարզում գտնվող Սյունիք Լոռի մարզի Դսեղ Արծվաբերդ անտառատնտեսություններում։ Պարզվել է, որ 2016-ից 2017 թվականներին անտառատնտեսությունից ապօրինի հատվել են տարբեր տեսակի եւ տրամագծի 16514 ծառեր, որի հետևանքով պետությանը պատճառվել է լուրջ վնաս։ Նախաքննության ձեռբերված բաղարապացիների համակցությամբ մեղադրանքի առաջադրվել 10 անձանց։ Կանանավոր որպես խափանման միջոց կիրառվել են երկու անձանց նկատմամբ, որոնցից մեկը կալանքի տակ է, մյուս անձը գտնվում է հետախուզման մեջ։ Պաշտոնատար անձի կողմից խմբի կազմում խոշոր չափի կաշառք ստանալու, պաշտոնական կեղծիք կատարելու, պաշտոնական փաստաթղթեր ոչնչացնելու համար Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության բնապահպանական պետական տեսչության պետի տեղակալին մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հատվածի 3-րդ մասի 2-րդ և 3-րդ կետերով, 324-րդ հատվածի 2-րդ մասով և 314-րդ հատվածի 1-ին մասով։ Նախաքննությունից խուսափելու հիմքով հայտարարվել է հետախուզում խափանման միջոցը կիրառվել կալանավորումը։ Նույն տեսչության անտառների և կենսաբազմազանության վերահսկողության բաժնի պետի տեղակալին մեղադրանք է առաջադրվել կաշառք ստանալու, կաշառք ստանալուն օժանդակելու, պաշտոնական կեղծիք կատարելու, պաշտոնական փաստաթղթերը ոչնչացնելու համար քրեական օրենսգրքի 308 հոդվածի 1-ին 2-րդ մասերով, քրեական օրենսգրքի 311 հոդվածի 3-րդ մասի 2-րդ և 3-րդ կետերով, 314 և 324 հոդվածներով։ Պաշտոնական լիազորությունները չարաշահելու, պաշտոնական կեղծիք կատարելու համար մեղադրանք է առաջադրվել նույն բաժնի 5 պաշտոնատար անձանց։ Մեղադրանք է առաջադրվել պաշտոնական կեղծիք կատարելու և պաշտոնական փաստաթղթերը ոչնչացնելու համար քրեական օրենսգրքի 314 հոդվածով, 324 հոդվածով, ինչպես նաև պաշտոնական լիազորությունները չարաշահելու համար 308 հոդվածով։ Խափանման միջոց են տրվել չհեռանալու մասին ստորագրությունը։ Եվս 3 քաղաքացիների մեղադրանք է առաջադրվել կաշառք տալուն, ինչպես նրանցից եւս մեկին, այդ թվում նաեւ ապօրինի ծառահատում կատարելու համար։ Քրեական գործի նախաքննության ընթացքում մեղադրյալների կողմից կատարվել է ընդհանուր 1,100,000 Հայաստանի Հանրապետության դրամ գումարի նյութական վնասի փոխհատուցում։ Քրեական գործով կալանք է դրվել մեղադրյալների շարժական եւ անշարժ գույքի վրա։ Ձեռնարկվում են մեծածավալ քնչական եւ դատավորական գործողություններ, հիշալ անտառատնտեսության տարածքներից ապօրինի ծառահատում կատարած անձանց ամբողջական շրջանակը, ինչպես նաև նշված անտառատնտեսությունների պահպանության համար պատասխանատու անձանց ամբողջ շրջանակը պարզելու և նրանց առաջնային քրեաիրավական գնահատական տալու համար։ Ավելի վաղ տեղեկացրել էինք, որ Դիլիջան ազգային պարկ պետական ոչ առևտրային կազմակերպության տարբեր բաժիններում բացահայտվել են հազարավոր ապօրինի ծառահատումների դեպքեր, որոնք նախնական քննության տվյալներով տեղի են ունեցել 2014-ից 2017 թվականների ընթացքում։ Այս երկու հարուցված քրեական գործերի շրջանակում կա 32 մեղադրյալ և ավելի քան 25,000 հատ հատված ծառ։ Պետությանը պատճառված առանձնապես խոշոր չափերի գույքային վնասը վերականգնելու ուղղությամբ ձեռնարկվում են համապատասխան քայլեր։ Մեր նախկին թողարկումների ընթացքում անդրադարձել էինք Դիլիջան ազգային պարկ պետական ոչ առևտրային կազմակերպության տարբեր պահաբաժիններում հազարավոր ապօրինի ծառահատումների թեմային։ Իրականացված նախաքննության ընթացքում ձեռք բերված ապացույցներով հիմնավորվել է, որ Դիլիջան ազգային պարկ պետական ոչ առևտրային կազմակերպության անտառային տարածքներում, մասնավորապես Հաղարծին, Շամախյան և Դիլիջան մասնաճյուղ տեղամասերի անտառային տարածքներում, դեռևս ամբողջությամբ չփարզված
կազմակերպված խմբի անդամների կողմից իրականացվել է շուրջ 9517 տարբեր տեսակի և տրամագծերի ծառերի ապօրինի հատում, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է 1,500,000,000 դրամից ավելի նյութական վնաս։ Բազմակողմանի քննության արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ առերևույթ ծառահատումներն իրականացվել են Դիլիջան ազգային պարկ ՊՈԱԿ-ի տնօրինության, ինչպես նաև առանձին մասնաճյուղերի անտառապահների կողմից ծառայության նկատմամբ անբարեխիղճ և անփույթ վերաբերմունքի հետևանքով։ Կատարված նախաքննությամբ ձեռք բերված ապացույցներով նախաքննության տվյալ փուլում մեր որպես մեղադրյալներ ներգրավել, ինչպես Տաուշի մարզի մի շարք համայնքների բնակիչներ, այնպես էլ Դիլիջան ազգային պարկ պետական ոչ առևտրային կազմակերպության շուրջ 22 աշխատակիցներ, այդ թվում Շամախյան և Հաղարծին տեղամաս մասնաճյուղերի 22 անտառապահներ, նախկին և ներկա անտառապետեր, այսինքն մասնաճյուղի ղեկավարներ, հետախուզում է հայտարարվել Դիլիջան ազգային պարկ պետական ոչ առևտրային կազմակերպության տնօրենի նախկին տեղակալին։ Վերջիններս ժամանակին միջոցներ չեն ձեռնարկել տարբեր տեսակի ծառերի ապօրինի հատման դեպքերը բացահայտելու, դրանք կատարած անձանց կամ անձին համապատասխանաբար վարչական կամ քրեական պատասխանատվության ենթարկելու, ինչպես նաև պետությանը պատճառված առանձնապես խոշոր չափերի գույքային վնասը վերականգնելու ուղղությամբ։ Բացի այդ, հանդիսանալով նյութական պատասխանատու անձիկ, պարտավոր լինելով կանխել բոլոր տեսակի օրինազանցություններն իրենց ամրակցված պահաբաժինների տարածքում, առանց համապատասխան ստուգումներ իրականացրելու ստորագրել են իրականությանը չհամապատասխանող ընդունման հանձնման արձանագրություններ, որոնց համաձայն պահաբաժիններում անտառախախտման արձանագրություններով չձևակերպված ապօրինի հատված ծառեր չեն հայտնաբերվել։ Ձեռքբերված ապացույցների համակցությամբ մի խումբ անձանց արդեն առաջադրվել են մեղադրանքներ։ Խափանմիջոց ընտրվել են և գրավ, և ստորագրություն չհեռանալու մասին։ Մեղադրյալների գույքի վրա ամբողջությամբ դրվել են արգելանքներ, հասված նյութական վնասը վերականգնելու և դատական ծախսերն ապահովելու նպատակով։ Տավուշի մարզի Թեղուտ և Հաղարծին համայնքների ևս երկու բնակչի մեղադրանք է առաջադրվել քրեականորից գրքի 296-րդ հոդվացի 3-րդ մասով։ Դիլիջան ազգային պարկ ՊՈԱԿ-ի տնօրենի տեղակալը որպես մեղադրյալ է ներգրավվել Հայաստանի Հանրապետության քրեականորից գրքի 308-րդ հոդվացի 1-ին մասով։ Այսպիսով, նշված քրեական գործի շրջանակներում սեպտեմբերի 3-ի դրությամբ մեղադրանք է առաջադրվել 22 անձի։ Քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Այս պահի դրությամբ մնացած անտառապահների առարկներին իրավական գնահատական տալու, ինչպես նաև ապօրինի ծառայություններն իրականացրած հանցավոր խմբի անդամների ամբողջական շրջանակը պարզելու և քրենած առարկներին քրեաիրավական գնահատական տալու համար։ Նախաքննությունը դեռևս շարունակվում է։